Արա Վլադիմիրի Բալայան, կապիտան. Ծնվել է 1976 թվականին Արցախի Մարտունի քաղաքում, ունի 2 դուստր. Հայրենիքին ծառայել է շուրջ 22 տարի, սեպտեմբերի 27-ից մարտանչել է Ոսոխի դեմ. Օկտեմբերի 31-ին թեժ մարտեր է մղել Կամարի մոտակայքում, ոչնչացրել մեծականակ զինտեխնիկա և մարդուշ. Օծումից հետո դուրս է եկել իր տանկից և վիրավոր վիճակում շարունակել պայքարը մինչև վերջին շունչը։ Հետմահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով և մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։